Արցախում զինվոր է զոհվել, պայմանագրային զին ծառայող Արմեն Հարությունյանը։ Պահեստազորի գնդապետ Վոլոդիա Ավետիսյանն ազատ արձակվեց և նստացույց սկսեց կառավարության շենքի դիմաց։ Ժիրայր Սեֆիլյանի գործով դատական նիստը հետաձգվել է։ Դավիթ Խաժակյանը Երևանի ավականու ելք խմբակցության ղեկավար։ Արամ Աթեշյանը հրաժարական է տվել Պոլսո-Հայոց Պատրիարքական փոխանորդի պաշտոնից։ Պետությունն անվճար դեղամիջոց կտրամադրի հեպատիտ C-ով հիվանդներին։ Եվրոպայի օր Հայաստանում։ Ահաբեկչություն Մանչեսթերում զոհվել է 22, վիրավորվել 59 մարդ։ Ահաբեկչության պատասխանատվությունը ստանձնել է Իսլամական պետությունը, ձերբակալվել է 8 կասկածյալ, բրիտանացիների անվտանգության ապահովումը ստանձնել է բանակը։ Գյուլենականների հետ առնչություն ունենալու կասկածանքով Թուրքիայում ձերբակալվել է 144 զինվորական։ Manchester United-ը Եվրոպայի լիգայի չեմպիոն, Մխիթարյանը գոլի հեղինակ և եզրափակիչի լավագույն ֆուտբոլիստ։